Գիրը մեր նախնյալ փոխանցել են մեզ բյուր հազարավոր տարիներ անցած։ Գիր չէ դա միայն, զորեղ պատմություն, հրեզդորությունը իր մեջը գրող, աստվածների հետ կապը հաստատող։ Ամբողջ աշխարհում ուր էլ որ գնաս, որտեղ էլ ման գաս, նորից կտեսնես քո հայոց գիրը, հայի մշակույթ, լեզուն ամենուր։ Հեյ, լսեցեք, ականջ արեք, մանուկներին հայ ազգի, սիրուն մեր երկուսուցիչներ, լավ որ դրեք մեր խոսքին։ Մենք ամենքս սյուն ենք այստեղ մեր հարազատ դպրոցում, հերթով գալիս ու գնում ենք, հուշեր թողնում ձեզ բազում։ Անց են գերում տարիները, դառնում են չան, գեղեցիկ, բայց գալիս են նոր սերունդը, փոխարինում նախորդին։ Գիրն է սերտ ու մանուկները, որ հայազգը միշտ ծաղկի, որ մանուկը հայոց ազգի, հայոց լեզուն սովորի։ Գիրն է անմահ, լավ իմացեք, որ գրվում է դարեդար, երնեք նրան, որի գիրը կապրի հավեր, անդադար։ Հեյ, լսեցեք, ականջ արեք, մանուկներին հայ ազգի, եկեք տեսեք, ինչ ուրախ ենք, տանն է հայոց գրերի։ Սիրելի հանդիսատես, ինչպես կռահեցիք, այսօր մենք տոնում ենք հայոց գրերի տոնը։ Երջանիկ է այն ազգը, որն ունի իր գիրն ու լեզուն, անհրաժեշտ է խոսել ճիշտ հայերենով։ Այո, մենք ուրախ ենք, որ հայ ենք, ունենք հայոց լեզու և խոսում ենք հայերեն։ Thank you.
շնորհավորել իմ փոքրիկներին գրաճանաչ դառնալու առիթով։ Ցանկանում եմ նրանց անհոգ մանկություն, երջանիկ մանկություն եւ ինչ խոսք, նաեւ հաջողություններ ուսման բնակավարում։ Կմաղթեմ նրանց առաջնորդին քաջ առողջություն, կմաղթեմ նրանց, որպեսզի լինեն հայրենասեր, ազգասեր, ծնողասեր եւ ընկերասեր։ Այդ բոլոր համամարտկային արժեքները ունենալուց հետո մենք կունենանք լավ սերունդ, որ հավատացած եղեք, ես վստահում եմ, որ ունենալու ենք այդ սերունդը, որովհետև օր-օրի ես ավելի եմ համոզվում, որ դպրոցում հատկապես հայնասիրական դաստիարակությունը ճիշտ տրվելու դեպքում մենք կունենանք հուսալի սերունդ։ Ծնողներին մաղթում եմ, որ ձեր երեխաները մեծանան միայն խաղաղ երկնքի տակ, անհոգ լինեք, ունենան անհոգ մանկություն և մեր երկրում նկատելի շարժ դեպի ծաղկում։ Շնորհակալություն։